It's all I'm seeing. Այսօր ամսի հունվարի 12-ն ենք, 2014 թվական, Կիրովի Քյալլեն։ Ժողովուրդ ջան, առանձնապես թազա բաներ չկան, ինչ որ կա այդ է, ամեն տարի ստեղ նկարեմ, գա, ես փոփոխություններ էլ չկան, էլի, մի քանի մատ խանութ, խանութի վիվիսկի կպան են փոխած, ժողովուրդը նոր տարվա փողերը ծախսեց, մի հուզված պդդիգը, ոն մի ադամ թազա խանութս է, ինչ են եմ, յաղլի անոց դիա, անունը յաղլի հաուս, բաչ է, զարմացեք, վախեցեք, հարսնիք է, ճագեք է, հին հայկական ավանդույցներից է հարսնիքի ժամանակ սիգնալ տալը, յանին թե, չի դեմ, յանին թե ինչ, ամենափրկիչ եկեղեցին տիա, համարյաթե ավարդին է հասցրած, մեկը դորն է մնաց է արդակին հարդարման աշխատանքները կադարել, մեջնել ահակին կահել երևի, ես էլ մեր 7 վերքը, ես էլ 1000 տարվա տոխերը, էլ ինչ, ամեն ինչ իրա տեղում էր, ոչ մի բան չէր փոփոխվել, չաշված մանդր խանութների ցուցանակները, մուրացկաններն էլ էլի իրանց տեղում են, ուրեմն ժողովուրդ ջան, քանի որ բոլորն իրանց տեղում են, քաղաքն էլ իրեն տեղում է, մենակ ձեր պակասությունը կզգանք, սպես էր մեր քաղաքն է սար։